2020 Միացյալ Նահանգներ նախագահի ընտրությանը մասնակցեց 160 միլիոն քաղաքացի, ամենամեծը 120 տարում։ Գնացողը Ֆեյսում և Ինստայում story դրեց «I voted» և քաղաքական էլիտան սկսեց նյարդայնանալ, որովհետև ամենավտանգավոր քաղաքացին նա է, ով որոշել է վերջապես տնից դուրս գալ։ Տնից դուրս գալը դեռ հեչ, գոնե ընտրության գնա։ Բայց զավեշտն այն է, որ ընտրատեղամասի փոխարեն գնում է խորովածի։ Էլի թող գնա, 15 րոպե ուշացումով։ Պատմությունը հաճախ ոչ թե հերոսներն են փոխում, այլ ընտրության օրը չալարած մարդիկ։ Դու այս երկրի տերն ես, ոչ թե դիտորդը։ Արի, քարը փեշից էլ թափի, 15 րոպե հատկացրու, գնանք ընտրատեղամաս։ Լայքը, սրտիկը, զարմանքը, ծիծաղը, զայրույթը էմոջի են և միայն Facebook-ում։ Իրական փոփոխության հնարավորությունը ընտրությունն է։ Եթե քեզ հետաքրքիր է, ասեմ, ինքս գնալու եմ և թույլ չեմ տալու, որ վերարտադրվի մեր պետությունը կործանող խմբակը։ Մնացածը դու որոշիր, դու գիտես քո անելիքը։